Այդ ուղղակի հավելեմ նաև պարոն Թորոսյանի կողմից ասվածին, որ բացի նրանից, որ հետազոտում է իրականացվում, նաև հատուկ քարտեր են լրացվում այն անձանց համար, ովքեր ռիսկային, այսպես ասած, երկրներից են գործում Հայաստանի Հանրապետություն, և օրական ռեժիմով պոլիկլինիկայի աշխատակիցները կապի մեջ են լինում այդ անձանց հետ, որովհետև կա որոշակի ինկուբացիոն շրջան։ Եվ իհարկե կուզենայի նաև նշել առողջապահության նախարարության որակյալ աշխատանքը, արտաքին գործերի նախարարության բարձր մակարդակի աշխատանքը, առողջապահության և աշխատանքի տեսչականի բարձր որակի աշխատանքը, և կարծում եմ, որ մեր համակարգը առողջապահական շատ գրագետ է այս պահին աշխատում, նաև ունենք ծրագիր այն պարագայում, եթե այնուամենայնիվ կորոնավիրուսը ներթափանցի Հայաստան, ունենք նաև նախապատրաստած հատուկ վայրեր, որտեղ որ կարանտին կարող է անցկացվել, որտեղ բուժում կարող է անցկացվել, ես կարծում եմ կանխարգելիչ բոլոր միջոցառումները պատշաճ կերպով իրականացված են, նույնիսկ շատ ավելի կարծում եմ որակյալ, քան որոշ զարգացած երկրներում։ Դա շատ կարևոր է։